Գործադիր իշխանության եւ տեղական ինքնակառավարման մարմինների հարգելի ներկայացուցիչներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար եւ նախ ուզում եմ շնորհավորել ոչ միայն Սյունիքի մարզի, այլեւ հարաբերության բոլոր նորընտիր համայնքների ղեկավարներին, մի շարք համայնքներում, մարզերում ընտրությունները տեղի են ունեցել, մի շարք համայնքներում պետք է տեղի ունենան եւ ես ուրախ եմ արձանագրել, որ հետևական եւ շարունակական ընտրական ինստիտուտի նկատմամբ վստահությունը մեր հանրության մեծանում է եւ սա եղել է մեր քաղաքական թիմի եւ կառավարության կարեւոր հանձնառությունը եւ մենք այդ ճանապարհով գնալու ենք։ Իհարկե մեր ընտրական համակարգը կատարյալ չի, աշխարհում չկա էլ կատարյալ ընտրական համակարգ, բայց կարևոր է, որ արձանագրվի, որ քաղաքացին վստահ լինի, որ իր ընտրությունն է որոշիչը, անկախ նրանից, թե որ դեպքում ինչքան դա դուր կգա իշխանությանը, ինչքան դուր կգա ընդդիմությանը, ժողովուրդը պետք է իմանա, որ ինքը որոշիչ ուժ է եւ սա չափազանց կարևոր գործոն է։ Հաջորդը, մենք հաշվի առնելով նաև համայնքների խոշորացման գործընթացը, ըստ ամենայնի այսպիսի ֆորմատով հանդիպումներ կունենանք տարբեր մարզերով, գուցե մենք ընդհանրական ֆորմատի մասին մտածենք, որպեսզի կարողանանք կառավարության և տեղական ինքնակառավարման ինստիտուտի գործակցությունը ավելի համակարգված իրականացնել։ Եվ հաջորդ խնդիրը, իհարկե, այսօր մեր բոլորի ուշադրության կենտրոնում է Սյունիքի մարզը եւ նաեւ այստեղ մենք ունենք ամենատարբեր խնդիրներ, սկսած անվտանգայինից, վերջացրած կոմունիկացիոն խնդիրներ, եւ ես կարեւոր եմ համարում, որ այս թեմայի վերաբերյալ Սյունիքի տեղական ինքնակառավարման մարմինները ունենան ամբողջական ինֆորմացիա եւ նկատի ունեմ պաշտոնական առաջին աղբյուրից ինֆորմացիա ունենան, ինչ է կատարվում, ինչու է կատարվում, ինչ սպասել, ինչ չսպասել, որպեսզի մանավանդ հիմա, գիտեք, ցավոք տեղեկատվական դաշտում միշտ չի, որ ճիշտ տեղեկատվություն է շրջանառվում, պետք է մենք բոլորս հստակ կարողանանք իրողությունները գնահատել, կարողանանք տարբերել կեղծ տեղեկատվությունը ճիշտ տեղեկատվությունից, եւ նաեւ գիտեք, շատ կարեւոր է արձանագրել, որ բազմաթիվ հարցերում, որոնք ունեն ոչ միայն ներքին, այլեւ արտաքին կողմ եւ երես, այդ բոլոր հարցերում Հայաստանի բոլոր պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինները պետք է գործեն սինխրոն, որովհետև խոսքը մեր պետական և ազգային շահերի պաշտպանության մասին է։